Սպիտակ տունը արձագանք է նախագահ Դոնալդ Թրամփի եւ Թայվանցի գործարար Թերի Գուի հանդիպման վերաբերյալ մտահոգություններին, ընդգծելով, որ հանդիպմանը չի քննարկվել Գուի նախընտրական քարոզարշավը Թայվանում։ Հիշեցնենք, որ վերջինս նախատեսում է առաջ քաշել իր տեղնասությունը 2020 թվականի նախագահական ընտրություններին Թայվանում։ Թայվանցի գործարարը, սակայն, իր Facebook-յան էջում տեղադրել է գրառում հանդիպման մասին, նշելով, որ տեղեկացրել է նախագահ Թրամփին իր առաջադրման մասին, որին ըստ գործարարի Թրամփն արձագանքել է անդրադառնալով նախագահի պաշտոնը զբաղեցնելու դժվարություններին։ Գուին հավակնում է առաջ նորդել ընդիմությանը հաջորդ տարվա ընտրությունների ժամանակ։ Նրա կուսակցությունն ավելի մոտ է կանգնած Պեկինին, քանի շխող դեմոկրատական առաջադիմական կուսակցությունն ու գործող նախագահ Ցայ Ինգ Վենը։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից, Վաշինգտոն։